Շնորհավորում եմ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը։ Վազգենը իր տեսակով մարմնավորում է ու արդեն իմ կարծիքով դարձել է սիմվոլ ազգի համախմբման և հաղթանակի, ու դա ամենակարևորն է։ Առավոտյան եկել են իշխանությունները, հիմի եկել են ընդդիմությունը, ու Վազգենը կարողանում էր դա անել, ու դա ամենաճիշտն էր, ու խնդիրը պետք է նայել այս հարթության մեջ։ Մենք այն վիճակում ենք, որ մեր երկրին առավել ևս այս պահին համախմբել է պետք, ոչ թե իրար մեջ ինչ-որ բաներ մանգալ։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, ներողություն, ևս մեկ հարցելի, մենք ձեզ խնդրեցինք գալ այդտեղ, նորմալ։